Մեր Տիրոջ անունով դարձյալ ողջունում ենք ձեզ եւ Աստծո փառք տալիս այս հիանալի պատեհության համար, որ ունենք միասնաբար Տիրոջ խոսքի ներքև հավաքվել, լսել Աստծո խոսքից եւ մեր փառաբանությունը եւ մեր պաշտամունքը բարձրացնել առ Աստված։ Ուստի հրավիրում եմ ձեզ բանալ ձեր Աստվածաշնչները ինձ հետ Մատթեոս ավետարանի 16-րդ գլուխ Պիտի կարդամ դարձյալ 24-ից 28-րդ համարները, Մատթեոս ավետարան 16-րդ գլուխ 24-րդ համարից սկսյալ, այսպես են կարդում Աստծո պատվական եւ անխարդախ ու ներշնչյալ խոսքը։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը կամենում է իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա եւ իր խաչն առնե եւ իմ ետևից գա, որովհետև ով որ իր անձը ուզե ապրեցնել, կկորցնե նրան, եւ ով որ իր անձը կորցնե ինձ համար, կգտնե նրան, որովհետև ինչ օգուտ ունի մարդ, որ բոլոր աշխարհը ստանա եւ իր անձը կորցնե, կամ ինչ գին կտա մարդ իր անձը փրկելու համար, որովհետև մարդի որդին գալու է իր հոր փառքովն, իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ ամեն մեկին կհատուցանե նրա գործերի համեմատ։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այստեղ կանգնողներից կան ոմանք, որ մահ չեն ճաշակել, մինչև որ մարդի որդին տեսնեն իր թագավորությունով գալիս։ Աղոթենք։ Երկնավոր Սուրբ Հայր, մեր Աստվածը, մեր Տերը, մեր Տիրականը, մեր Արարիչը, քեզի սրտի խորքից փառք, պատիվ եւ գովասանք ենք մատուցում, որովհետև դու արժանի ես բոլոր փառքի։ Դու ես ամեն բանի վրա գերիշխան, միակ Սուրբ Եզակի ամենակարող, ամենագետ Աստվածը։ Փառք, պատիվ քեզ, երրակումի մեր Տերը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ով Հայր, հիմա գալիս ենք քո ներկայությանդ մեջ։ Գալիս ենք ով Տեր այն Սուրբ Հոգվույթ հեղինակած խոսքին ներքո, այնտեղից ստանալու մեր հոգևոր պետքը, մեր հոգևոր սնունդը, քո խոսքդ, որով մենք ապրում ենք։ Տեր իմ, հիմա խնդրում ենք, որ մեր ականջները բանաս, մեր սրտերը բանաս եւ այս անես, որպեսզի մենք հասկանանք, թե ինչու դու քո որդիդ աշխարհ ղրկեցիր եւ ինչ պիտի լինի այս քո որդվույթ փրկյալների վիճակը։ Տեր իմ, խնդրում եմ, որ մեզ առաջնորդես քո խոսքի ճշմարտության մեջ եւ տաս, որ մենք աճենք այս սուրբ խոսքի գիտության եւ դրա մեր կյանքի կիրառման մեջ, սпасելով մեր երջանիկ հույսին, մեր Տեր Հիսուսի վերադարձին, որը շուտով պիտի գա եւ մեզ պիտի առնի իր քով։ Տեր իմ, շնորհակալ եմ այս բայի համար, օրհնես մեզ, օրհնես բոլորս, օրհներ բոլոր ունկնդիրները եւ նայողները եւ խոսքդ ազդեցիկ դարձնես բոլորի սրտերի մեջ։ Իբարս քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Տեր Հիսուսի արժանիքով եմ խնդրում։ Ամեն։ Սիրելիներ, այսօր պիտի շարունակենք Հիսուսին հետևելու խորագրով մեր պատգամաշարքին իր երրորդ եւ վերջին բաժնով։ Ինչպես հիշում եք, անցյալ երկու պատգամներով նկատի առինք Հիսուսի հետևելու կոչին եւ ասացինք, թե այս կոչը հրամայական է եւ Տերը այդ կոչը իր փափակողներին ուղղելով տեսանք, թե այս կոչի մեջ Տերը բացահայտում է այդպիսի կոչի համար հետևելու հարկ է հետևողին ուրանալ իր անձը, վերառնել իր խաչը եւ գնալ Հիսուսի ետևից։ Նաև որպես երկրորդ կետ անցյալ բաժնում տեսանք, թե ինչ էր Հիսուսի հետևելու պատճառը։ Այն պատճառը այն էր, որ Տերը իր ետևից գնացողին կանչում է ուրանալ անձ, վերցնել խաչ եւ գնալ նրա ետևից, այն է, որ Հիսուսի հետևողը պատրաստակամ է Հիսուսով արժանացած իր հավիտենական կյանքի սիրույն այս երկրավոր կյանքում շատ բաներից վազ անցնել եւ եթե հարկը պահանջի իր երկրավոր կյանքը անգամ զոհել, քան թե աշխարհի մեղսալի ժամանակավոր պիղծ կենցաղավարությամբ ապրել եւ մեղքի տված կարճ հաճույքը որոնել։ Տեսանք, թե ըստ Տիրոջ տված ահազանգին, նաեւ երրորդ կետում խոսեցինք Հիսուսին չհետևելու կորստյան մասին։ Այդ ահազանգն էր, որ Տերը հնչեցրեց, որ եթե այն մարդը, որ ամբողջ աշխարհն էլ որ վաստակի, բայց իր հոգին կորցնի, դա դրա համար ոչ թե անօգուտ եւ անշահաբեր է,
այլ այդ կորուստը նրա համար ամենամեծ վնասը եւ ամենաահավոր եւ ամենաողբալի կորուստը պիտի լիներ։ Պատճառը այն է, որ ասեցինք, թե երբ որ մեկը մեռնում է, նրա ունեցվածքը այլևս նրան չի պատկանում, այլ դա նրա ժառանգներին կամ ուրիշ հաստատությունների կամ երբեմն էլ պետության է փոխանցվում։ Այդ մեռած անձնավորությունը իր գերեզմանն է իջնում առանց մի կոպեկ իր ունեցվածքով, եւ այս ուղղությամբ հիշեցինք Հոբի մեջ 1:21 համարը, թե Աստված Հոբի բերանով այս ակնհայտ ճշմարտությունն է հիշեցնում, որով Հոբն ասում է, թե մերկ դուրս եկա իմ մոր արգանդից եւ մերկ պիտի դառնամ այնտեղ։ Նաեւ անցյալ անգամ այս կորստի մասին խոսելով տեսանք, թե մարդ արարածը, ով իր երկրավոր կյանքում անտեսում է իր հոգևոր փրկությունը եւ միմիայն աշխարհն է վաստակել եւ երկրավոր բաներ է դիզել իր երկրավոր կյանքի վախճանին, նա երկնային կյանքից հեռացվում է եւ սուրբ հրեշտակների բոլոր տարերի ընթացքում փրկված հոգիների սուրբ ժողովքից էլ զրկվում է։ Նա երկնային կյանքում ցավից, լացից, մահից, կոծից, ողբանքից, նեղությունից, հալածանքից եւ տառապանքից հեռու ու զերծ ապահով կյանքից զուրկ է մնում։ Նա հավիտենական երջանիկ կյանքի անվերջանալի վայելքը կորցնում է։ Նա իրական ուրախության փորձառությունը չի վայելում եւ անվերջանալի անմեղության, խաղաղության, անդորության, ուղղարարության, սրբության եւ աստվածային լուսաճաճանչ փառքերի մեջ հավիտենապես ապրելու արժանիքն ու վայելքը ձեռքից տալիս է։ Ապա այն իր հոգին կորցնող եւ աշխարհը վաստակող անփրկյալ մարդու ամենամեծ կորուստը անցյալ անգամ նշեցինք, այն է, որ նա չհետևելով Հիսուսին անցնում է հավիտենապես ապրելու մի անհամեմատելի Աստծո խաղաղությունից, մխիթարությունից, խնամարարությունից, շնորհքից, գթառատությունից, ուղղարարությունից, պահպանությունից, պաշտպանությունից, փառքից եւ նրա հայրական ու աստվածային ողորմությունից եւ նրա ամրակուր սիրույց եւ բարությունից հավիտենապես ջոկված, հավիտենապես բաժանված։ Տեսանք, թե Աստվածաշունչը այս հավիտենական զրկավայրին դժոխք է անվանում, ասում է, թե վերջնականապես անփրկյալ մեղավորը, նա որ իր երկրավոր կյանքը առանց Հիսուսի փրկությամբ է ավարտում, նա այս երկրի վրայից իր հոգին ավանդելուց անմիջապես հետո անցնում է այդ տանջալի, անվերջանալի, բացարձակապես խավար եւ աներևակայելի տառապանած վայրը, եւ նա այնտեղ ապրում է հավիտենապես մենակ, մեկուսացած, հավիտենապես բանտարկված, անմխիթար, հավիտենապես տառապելի չարչարանքների, ափսոսանքների մեջ եւ հայոյանքների ու լուտանքների տակ, այդպես իր նման ու իրենից ավելի վատ ու պիղծ մեղավորների, պիղծ ոգիների եւ նույնիսկ հենց ինքը սատանայի բանտարկության ներկայության մեջ։ Հիշեցինք Եբրայեցիս 10:31-ի մեջ Աստծո խոսքի ահազանգը այս ուղղությամբ, որ բոլորիս ահազանգում է ասելով սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռքը ընկնելը։ Նաև Սաղմոս 76:7-ի համարը հիշեցինք, որ այնտեղ Սաղմոս 2-ն Աստծուն ասում է, թե դու ահավոր ես, այսինքն դու վախենալի ես, ով Տեր, ով կկանգնի քո առաջին քո պարկության ժամանակին, դու երկնքիցը լսել ես տալիս դատաստանը, երկիրը վախենում է եւ լուռ է գնում։ Սա անցյալ բաժիններ։ Իսկ այսօր այս նույն համարների վրա հիմնված անշուշտ իր վերջին բաժնում հասնելով պատգամաշարքի 4-րդ եւ վերջին կետին, պիտի նայենք Հիսուսի հետևելու շահին։ Տեսանք կորուստը։ Ահա այժմ պիտի նայենք շահը, վարձատրությունը կամ հատուցումը։ Այս կետում մեր ուշադրությունը կենտրոնացնելու ենք Հիսուսին հետևելու նկատմամբ Աստծո տված խոստման վրա եւ բոլոր նրան իրապես հետևողներին սպասվող երջանիկ հույսին։ Մատթեոս 16:27-ի մեջ կարդացինք, որովհետև մարդի որդին գալու է իր հոր փառքով, իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ ամեն մեկին կհատուցանե նրա գործերի համեմատ։ Ակնհայտ է, որ Տեր Հիսուսը մարդի որդի ասելով ինքը իր անձին է նշում։
Հիսուսի ամենաշատ գործածած մականունը իր մասին, իր անձը ներկայացնելու համար Մարտի որդի մականունն է։ Մարտի որդի մականունը ցույց է տալիս Հիսուսի Աստվածմարդ երկբնույթ եւ եզակի էությունը։ Դանիել մարգարեության 7-րդ գլխի մեջ 9-ից 10 համարներում կարդում ենք, թե Դանիել մարգարեն իր մարգարեության ընթացքում մարդկային կյանքի հառաջիկա պատմության տարաշրջանները կտրելով Հիսուսի փառավորման եւ քահանստելու այս հիասքանչ գագաթնակետն է տեսնում։ Նա ասում է Դանիել 7-9-ից 10 համարներում. Ես տեսնում էի, մինչև որ աթոռներ դրվեցին եւ հինավուրցը նստեց, նրա հագուստը ձյունի պես սպիտակ եւ նրա գլխի մազը մաքուր ասրի, այսինքն բուրդի պես, նրա աթոռը կրակի բոց, նրա անիվները վառված կրակ, մի կրակի գետ էր հոսում նրա առաջիցը, հազարներ ծառայում էին նրան եւ բյուրեր կանգնած էին նրա առաջին, ատյանը նստեց եւ գրքերը բացվեցին։ Հինավուրց բառը գրաբար հայերենով բարդ բառ է, որը կազմված է եւ բաղկացած է երկու բառերից, այսինքն հին եւ ավուր բառերից։ Հին բառի նշանակությունը բոլորիս հստակ է, այսինքն ոչ նոր։ Իսկ ավուր նշանակում է օր։ Ուստի հին ավուրց նշանակում է նա, ում օրերը շատ հին են, այսինքն շատ հին օրերից ի վեր եղողը։ Սա ակնարկում է անցյալի հավիտենականությունից ի վեր մշտագո Աստծուն։ Ուրեմն հինավուրց ասելով Դանիելը այս տեսիլքում Հայր Աստծուն նրա սուրբ ներկայության մեջ է տեսնում։ Սա Հայր Աստծո սրբության ներկայության մի պատկերազարդ տեսարան է, որով Դանիելը Աստծո սրբությունը եւ նրա բոլոր աստվածային էությունն է նկարագրում։ Նա շարունակում է 13-րդ համարից եւ գրում է այսպես. Ես տեսնում էի գիշերվա տեսիլքներում եւ ահա երկնքի ամպերով գալիս էր մարտի որդու նման եւ մինչեւ հինավուրցը եկավ եւ նրա առաջին մոտեցրին նրան։ Այսինքն մարտի որդի կոչվածին հինավուրցի մոտ բերին եւ նրան, այսինքն մարտի որդուն շարունակում է տրվեց իշխանություն եւ պատիվ եւ թագավորություն, որ բոլոր ժողովուրդները, ազգերը եւ լեզուները նրան ծառայեն։ Նրա իշխանությունը հավիտենական իշխանություն է, որ չի անցնել եւ նրա թագավորությունը չի քանդվել։ Այս հիման վրա է, որ Հիսուս իր երկրավոր կյանքի ընթացքում ինքն իրեն մարտի որդի անվանելով իր ով լինելը Դանիելի մարգարեության մեջ նշված մարտի որդի անունով է ներկայացնում։ Պատճառը այն էր, որ Հիսուս Աստված լինելով աշխարհ գալու համար մարդկային բնություն ստացավ, մարտեղացավ, որպես ճշմարիտ եւ կատարյալ մարդ ծնվեց, ու մի կատարելապես մարդկային կյանք ապրեց։ Նա իր մարդկային բնությամբ ճշմարտապես մարդկային կյանք ունեցավ։ Նրա մարդկային բնույթը ու մարդկային կյանքը գերմարդկային կյանք չէր։ Նա իր մարդկային բնությամբ գերմարդկային արարքներ անելու կարողություն չուներ։ Նրա կատարած բոլոր հրաշագործությունները նրա մարդկային էության կարողության կատարված եղելություններ չէին, այլ նրա կատարած բոլոր հրաշքները եւ հրաշագործությունները նրա մեջ եղող բնակվող աստվածային բնությամբ կարողությունով եղած հրաշքներ էին։ Նա իր մարդկային կյանքում ունեցավ մարդկային փորձառություններ, ենթարկվեց փորձանքների, վտանգների, կացությունների, դրությունների, որոնք նաև տեղի են ունենում մեր մարդկային կյանքի ընթացքում։ Սակայն
Մարտի որդի Հիսուսը լիովին այդ իր ճշմարիտ մարդկային կյանքի ընթացքում որպես մարդ իր հայր Աստծուն էր վստահում, կատարելապես Աստծո խոսքին հնազանդություն էր անում, լրիվ եւ կատարյալ օրինապահ եւ ուղղարար մարդկային կյանք ապրեց։ Այս իման վրա է, որ մենք կանչված ենք Հիսուսին հետևել, Հիսուսին ընդօրինակել, Հիսուսի կատարյալ ուղղարար կյանքը որպես մեր նշանաբանը անելով նրա նման ապրելու ձգտել։ Թեպետ մեզ համար այս երկրի վրա այդ անելը այս երկրավոր կյանքի ընթացքում անհնար է։ Ինչու՞, որովհետև ոչ Հիսուսի պես մենք մեր մեջ ունենք մեղքի սերմերը, սակայն եւ այնպես Հիսուսի մարդկային ուղղարար կյանքը մնում է որպես մեզ համար մեր մարդկային կյանքի օրինակը, նշանակետը եւ ուղեցույցը, որին պետք է ձգտենք մեր սրբագործության կյանքի ընթացքում։ Հիսուսի մարդկային կյանքի ընթացքում Աստծո խոսքի հանդեպ նրա հնազանդությունը կոչվում է Հիսուսի դրական կամ գործակատար հնազանդությունը։ Այս գործակատար կամ ակտիվ հնազանդությունը նրա մարդկային կյանքի բոլոր օրերում Հայր Աստծուն լիովին եւ նրա խոսքին կատարելապես հնազանդություն անելն էր։ Նա Հոր Աստծո բոլոր ասածները կատարեց եւ հաճախ իր արարքների ընթացքում կրկնում էր, նա անում էր այնպես, որպեսզի օրենքն ու մարգարեությունները կատարվեն։ Ապա այս հնազանդության կողքին նաև իր մարդկային կյանքի վերջավորության հասած խաչի մահվան դատապարտվեց եւ այդպիսով նա իր այդ ուղարար եւ օրինապահ կյանքը մեղքի զոհ տվավ, նա Հայր Աստծո կարգած քավության համար մահը հանձն առավ, այն էլ խաչի վրա մեռնելու հնազանդվեց։ Այս հնազանդությունը, խաչի մահվան հնազանդությունը կոչվում է Հիսուսի բացասական կամ նրա կրավորական հնազանդությունը։ Ուստի Հիսուսի թե դրական կամ գործակատար հնազանդությունը եւ թե նրա բացասական կամ կրավորական հնազանդությունը իրարու հետ միացած կազմում են այն հնազանդությունը, որի մասին կարդում ենք Փիլիպեցիս նամակի 2:6-ից սկսյալ։ Այսպես ենք կարդում. նա Աստծո կերպարանքումը լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ կերպարանքով մարդի պես գտնվելով, իրեն խոնարհեցրեց եւ հնազանդ եղավ մինչեւ հիմա, այն էլ մինչեւ խաչի մահ։ Դրա համար էլ Աստված նրան շատ բարձրացրեց եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է։ Հիսուսի կրավորական եւ գործակատար հնազանդությունը եւ նրա աշխարհ իջնելը, մարտեղությունը, նախատվելը, խաչվելը, թաղվելը, գերեզման դրվելը, այս բոլորը իրարու հետ աստվածաբանության մեջ կոչում ենք Հիսուսի խոնարհությունը, խոնարհումը։ Նա խոնարհվեց ոչ թե բնավորությամբ խոնարհ էր, թեպետ բնավորությամբ խոնարհ ու հեզ էր։ Նա խոնարհվեց, որովհետև հնազանդություն արավ, ակտիվ կերպով հնազանդեց, կրավորական կերպով հնազանդեց, իր անձը ունայնացրեց, իր աստվածությունը ծածկեց, մարդու կերպարանք եւ բնություն իր վրա առավ, մեղքի պատիժը իր վրա ստանձնեց, այն էլ մինչև խաչի մահ հնազանդեց, մեռավ, թաղվեց, մեղքի պատիժը ինք իր իսկ ուղարար կյանքով վճարեց։ Դրա համար ասում է, որ Աստված նրան մի անուն շնորհեց, խիստ բարձրացրեց։ Այս համարների մեջ նաև տեսնում ենք Հիսուսի երկբնության վարդապետությունը։
Նրա աստվածային ու մարդկային բնությունները կատարյալ ու ճշմարիտ Աստված, կատարյալ եւ ճշմարիտ մարդ մեկ անձի մեջ միաժամանակ միաներկա համատեղ իրարուց անջոկելի, բայց իրարուց տարբեր, յուրահատուկ եւ իրարու հետ անխառն։ Հիսուս իր երկուստեք հնազանդությունով իր մարդկային բնությունը մարդկային մահվան, այն էլ խաչի տառապալի մահվան ենթարկեց։ Նրա հնազանդությունը դեպի մահ իր մեղքերի համար չէր, որտեղ նա մեղք չգտնվեցավ նրա մեջ։ Նա անմեղ էր, նա ուղարար էր, նա օրինապահ էր, այլ նրա կրած մահապատիժը փոխանորդական մահապատիժ էր։ Նրա ապրած ուղարար կյանքը փոխանորդական ուղարար կյանք էր։ Նրա մեր տեղ ապրած իր կատարյալ ուղարար կյանքը ի փոխան մեզ խաչի վրա որպես մահապատիժ տվավ։ Դրա համար էլ կարդում ենք, որ Աստված նրան խիստ բարձրացրեց եւ մի անուն տվավ, որ ամեն անունից վեր է։ Շատեր կարծում են Հիսուս անունն է այդ անունը, բայց այդպես չի ասում Աստվածաշունչը։ Հիսուսին տվավ մի անուն, որ ամեն անունից վեր է, մի տիտրոս։ Այդ տիտրոսը Տեր տիտրոսն էր, Քուրիոս, ամեն բանի վրա տիրական, գերիշխան, այսինքն Աստվածային իր ունեցած իրավացի տիտրոսը ետ Աստված իրեն վերադարձրեց։ Տեր անունն էր, որ Հայրն Աստված նրան տվավ, որի համար կարդում ենք Փիլիպպեցիս 2:10-ից սկսյալ, թե Հիսուսի անունով, այսինքն Հիսուսի ստացած այդ տիտրոս Տեր անունովը կրկնվի ամեն ծունկ երկնավորների եւ երկրավորների ու երկրի տակ լինողների եւ ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոսը Տեր է Հոր Աստծո փառքի համար։ Այժմ Տեր Հիսուս իրեն հետևելու վարձատրության մասին խոսելով ասում է, թե մարդի որդին իր հոր փառքովն է գալու։ Որ փառքով, այն փառքով, որ այդ Տեր տիտրոսը իրավացի կերպով ունի։ Այդ փառքով, որպես Տեր է գալու, որպես գերիշխան է գալու։ Այս համարում Հիսուս իր աշակերտներին առաջին անգամ լինելով հատկապես իր երկրորդ գալստյան, այն էլ որպես Տեր, փառավոր գալստյան մասին խոսք է բացահայտում։ Այս գլխի մեջ անցյալ քարոզներով տեսանք, թե ինչպես Պետրոսը վկայեց, թե նա էր Քրիստոսը, այսինքն Մեսիան, եկող օծյալը, Աստծո որդին։ Նա Հիսուս Պետրոսին եւ աշակերտներին վստահեցրեց, թե նրա տված վկայությունը ուղիղ էր։ Հայր Աստծուց եղած ճշմարիտ հայտնություն էր, եւ հիմա նա գնում է, որ վերադառնար, եւ ասում է, որ մարդի որդին Աստծո փառքով ու իր հրեշտակներով պիտի վերադառնա։ Նա պիտի վերադառնա ոչ թե որպես խաչի վրա մեռնող դատապարտյալ, ոչ թե որպես խոնարեցված ծառա, այլ նա պիտի վերադառնա իր հրեշտակների հետ Հոր Աստծո փառքով։ Նա պիտի ցուցադրի իր աստվածային փառքը եւ պիտի բացահայտի իր ուղարար եւ արտար թագավորությունը եւ արտարությամբ կատարած դատավարությունը։ Աստվածաշնչում Աստծո փառքը հաճախ ներկայացնում է նրա ամբողջական աստվածային ստորոգիրներով օժտված բնույթը, նրա նկարագիրը, նրա աստվածային հատկությունները։ Երբ որ Հիսուս աշխարհ եկավ, նա այդ բոլորը ունենալով հանդերձ ծածկեց, դրանց մարդկանց աչքին չհայտնեց։ Այնպես նա ծածկեց իր աստվածությունը, որ անգամ իր ընտանիքի անդամները եւ իր դրացիները եւ իր համագյուղացիները չէին կարողանում նրան պարզ մարդուց ավելի մեկը տեսնել։ Եվ այնպես էր նրա աստվածային բնությունը ծածկված, որ իր շրջապատում շատերը եւ մեծամասնությունը չէին կարողանում անգամ հավատալ, թե նա Աստծո որդին կարող էր լինել։ Բայց Հիսուս իր աստվածային բնությամբ
անցյալի հավիտենականությունից ի վեր ունեցել է եւ հավիտենապես շարունակում է իր աստվածային կատարյալ եւ հավիտյան փառավորությունը ունենալ։ Ինչի՞ց ենք իմանում սա։ Իմանում ենք, որտեղ ինքը այդպես ասեց։ Հովանու 17-րդ գլխի մեջ իր քահանայապետական աղոթքի ընթացքում հենց առաջին մի քանի նախադասություններում Հովանու 17:5-ից սկսյալ ուր խաչելությունից առաջ նա հոր Աստծուն քահանայապետական աղոթք է բարձրացնում։ Իր աղոթքի սկզբնավորությամբ նա այսպես խնդրեց հորից, ասեց. Ես քեզ փառավորեցի երկրի վրա, այն գործը կատարեցի, որ տվիր ինձ որ անեմ, եւ հիմա դու ինձ փառավորիր, Հայր, ինչպես այն փառքովը, որ աշխարհի լինելուցն առաջ ունեի քո մոտ։ Հրյաների համար Մեսիայի փառավոր վերադարձը նորություն չէր։ Սաղմոս 72:19-ի մեջ խաղաղության թագավորի մասին մարգարեական հոգով գրվածքն ենք կարդում, ուր Սաղմոս 2-ն ասում է. երկիրը նրա փառքով լեցուն է կամ կլցվի։ Սակայն այս Հիսուսը իր առաջին կալուստով այդպիսի որևէ փառավորություն չհայտնեց, ընդհակառակը դրան ծածկեց։ Եվ դրա համար էլ հրյաները նրան որպես Մեսիա չէին կարողանում տեսնել ու մինչև օրս էլ չեն կարողանում տեսնել։ Բայց Հիսուսի առաջին կալուստը նրա փառքի հայտնաբերության նպատակով չէր, այլ ինչպես ինքն ասեց Մարկոս 10:45-ի մեջ, թե մարդի որդին չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որ նա ծառայի եւ իր անձը շատերի որպես փրկագին մատուցի։ Իսկ հիմա Տերը խոսելով իր երկրորդ կալստյան մասին, ասում է, թե նա պիտի գա երկրորդ անգամ, եւ այն երկրորդ իր կալստյով նա տարբեր մի հայտնությամբ պիտի հայտնվի։ Նա այլևս չի գալ որպես սպասավորություն անող, ծառա, մեղքի քավություն կատարելու զոհ ու խաչի վրա մեռնելու համար որպես պատարագ։ Ոչ։ Այս համարի մեջ Տերն ասում է երկրորդ անգամ կալստով նա կվերադառնա որպես մի ուղարար եւ արդար դատավոր։ Նա կգա իր աստվածային ի հավիտենից եղող կրականման սրբությամբ ու իր գերիշխան աստվածային ամենաբարձր հեղինակությամբ։ Նա կգա աշխարհի սկզբից առաջ հոր մոտ ի հավիտենից ունեցած աստվածային իր փառքի ցուցադրությամբ, այսինքն իր աստվածային նկարագրի կատարյալ բացահայտումով։ Նա կհանդիսանա իր բոլոր շքեղությամբ, փառավորությամբ, երկնքի ու Աստծո մոտ ունեցած իր բոլոր աստվածային ստորոգելինով եւ հիասքանչ փառքով։ Աստվածաշունչը սովորեցնում է, թե մեր Տեր Հիսուս Քրիստոսը պիտի գա երկրորդ անգամ ու պիտի հայտնվի որպես Տեր Տերանց եւ Թագավոր Թագավորած։ Այս մասին շատ ավելի ընդարձակ պիտի խոսենք, երբ հասնենք 24-րդ գլխին, սակայն այսքանով ուզում եմ ներկայացնել, թե Աստվածաշունչը հստակաբար, անկաշկանդ եւ պարզ կերպով ուսուցանում, ահազանգում, հուսադրում, քաջալերում, հորդորում եւ սովորեցնում է, թե մեր Թագավոր Հիսուսը նորից պիտի վերադառնա։ Նա այս անգամ պիտի գա որպես նախ թե դատավոր եւ թե ապա որպես թագավոր։ Նախ նկատի առնենք Հիսուսի դատավոր լինելու մասին։ Աստվածաշունչը սովորեցնում է, թե Տերը իր երկրորդ գալստով բոլոր մարդկության պիտի դատի։ Երկրորդ Կորինթացիս 5:10-ի մեջ Աստծո խոսքն ասում է, թե մենք ամենքս պիտի հայտնվենք Քրիստոսի ատյանի, այսինքն դատարանի առաջին, որ ամեն մեկը ընդունի իր մարմնով ինչ որ գործեց, թե բարի եւ թե չար։ Երկրորդ Տիմոթեոս 4:1-ի մեջ Պողոս առաքյալը գրում է Տիմոթեոսին եւ այսպես է վկայում Հիսուսի մասին, ասելով. Արդ այս վկայությունը դնում եմ Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի առաջին, որ դատելու է կենդանիներին եւ մեռելներին իր հայտնությունումը ու թագավորությունումը։ Նույնպես առաջին Պետրոս
4:4-ից սկսյալ Պետրոս առաքյալն էլ հավատացյալներից գրելով ասում է. Դուք նրանց հետ, այսինքն անփրկյալների հետ, չեք վազում նույն անկարգ զեղության մեջ, որոնք հայհոյում են, որ նրանք հաշիվ պիտի տան նրան մեծատառնայով Հիսուսին ակնարկելով, որ պատրաստ է դատաստան անելու կենդանիներին եւ մեռելներին։ Այս համարներում տեսնում ենք Քրիստոսի ատյանը, որը տեղի կունենա նրա երկրորդ գալստով։ Նա կգա ու իր մով փրկյալներին կվարձատրի նրանց սրբագործության հարաջադիմության համար, նրանց հոգևոր կյանքի մեջ իրենց ծառայության համար, իրենց արարքների համար, նաև նույն պահին նա կդատի բոլոր անփրկյալներին եւ նրանց կտա իրենց արդար հավիտենական դժոխային մահապատիժը։ Հովանես ավետարանի 5:27-ի մեջ Տեր Հիսուս ինքն ասեց, թե Հայրն Աստված նրան իշխանություն տվավ, որ դատաստան անի։ Գործք Առաքելոց 17:30-ից սկսյալ Պողոս առաքյալը հեթանոս հույներին Հիսուսով փրկության ավետիսը տալով ասում է. Աստված տիկյութության ժամանակները անտես անելով հիմա մարդկանց պատվիրում է ամենին, ամենտեղ ապաշխարել։ Ինչու՞։ Ինչն է սրա ահազանգային անհրաժեշտությունը, որովհետև նա շարունակում է ասել, թե պատճառը այս է, որ Աստված մեկ օր հաստատեց, Աստծո հաստատած օրը չի խախտվել սիրելիներ։ Աստված մեկ օր հաստատեց, որ նրանում աշխարհքս ուղարարությամբ պիտի դատի այն մարդի ձեռովը Հիսուսին ակնարկելով, որ սահմանեց նրանով մեծատառնը ամենին հավատք տալ, որին մեռելներից հարություն տվավ։ Ուրեմն նկատի առեք, թե պատճառը, որ ապաշխարությունը եւ հոգեվոր փրկությունը անհրաժեշտ ու կարեւոր է, այն է, որովհետեւ Հիսուս իր երկրորդ գալստով աշխարհը արդարությամբ եւ ուղարարությամբ պիտի դատի եւ իրենց այն բոլոր մարդկանց, ովքեր ծնվել էին բնածին մեղավորությամբ եւ տակավին մնացել էին անփրկյալ Հիսուսին մերժելով, այդ բոլոր բնածին մեղավոր բնության մեջ եղողներին եւ այդ բնության հետևանքով մեղք գործողներին, իրենց թե մեղավոր բնույթից գործած մեղքերի դարձի չեկողներին, Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ չհավատացողներին, չհենվողներին, չվստահողներին, նա նրանց արդարություն պիտի անի, ուղարարությամբ պիտի դատի, դատավարություն տեղի պիտի ունենա, նրանց դատապարտության պատիժը պիտի նրանց վերագրի եւ նրանց դժոխքի պատժով պիտի պատժի։ Համարն ասում է նույն հոգով, նույն շնչով, թե Աստված նույնպես նաեւ սահմանել է բոլոր նրանց, ովքեր պիտի հավատային Հիսուսին եւ հետեւաբար Հիսուսի արժանիքով եւ նրան հավատալու միջոցով իրենց հավիտենական դատապարտությունից պիտի փրկվեին, Աստված նրանց էլ պիտի քննարկի եւ նրանց պիտի վարձատրի։ Տեր Հիսուս իր երկրորդ գալստով այլևս իր աստվածությունը չի ծածկել, այլ ընդհակառակը բոլորին կհայտարարի, բոլորին կբացահայտի եւ ինչպես կարդացինք, բոլորը նրա առաջին կծնրադրեն, ամեն ծունկ նրա առջև կխոնարհվի եւ բոլորը ամեն լեզու երկրի վրա, երկնքի մեջ, նույնիսկ երկրի տակ եղողները նրան Տեր եւ Աստծո որդի կդավանեն։ Նույնիսկ մեղավորները, չար ոգիները, պիղծ չար հոգիները, սատանան հենց ինքը, այնտեղ այն օրումը Հիսուսի առջև ծնկի պիտի գա, նրան Տեր պիտի դավանի եւ հետո Հիսուսի հրեշտակները նրան ու նրա հետ չար ոգիներին եւ նրանց հետ բոլոր անհավատներին, Հիսուսին մերժողներին, անիրավություն գործողներին կհավաքեն եւ դժոխք կգցեն։ Դրա համար է, որ նա պիտի գա իր հրեշտակներով։ Սա ցույց է տալիս,
թե նրա հրեշտակները պիտի կատարեն նրա դատավարությամբ արձակած հրամանները։ Նրանք Հիսուսի կատարած դատավարությունից հետո Հիսուսով փրկյալներին ոչ փրկյալներից պիտի ջոկեն, ինչպես որ ինքն ասաց, որ պիտի ջոկեն ցորենը որոմներից։ Այն օրը Հիսուսին հավատքի միջոցով փրկյալներս պիտի անդրադառնանք, թե որքան իմաստություն էր, որքան մեծ բարիք էր, որքան մեծ ողորմություն էր, ինչ հիանալի շնորհք էր, որով մենք Աստվածանից նորից ծնվելով Հիսուսին հավատացինք։ Մեր հավիտենական կյանքի երջանիկ հույսը միմիայն Հիսուսի վրա հիմնեցինք, եւ այն իմաստուն մարդու պես մեր հավիտենական տունը Հիսուսի անշարժ ժայռի նման ճշմարիտ խոստումների վրա կառուցեցինք։ Երբ Հիսուսի դատավարության արտարություն փչի, երբ այն հովեր ու քամիները փչեն, այն անհավատների ու իրենց հոգին վասն աշխարհի վաստակին կորցնող մարդկանց վրա հասնի Հիսուսի դատավարության ալիքները, Աստծո անսպառ եւ անզուսպ բարկությունը, նրանց աշխարհի վաստակի վրա շինած տունը, նրանց անձնարդարության վրա հուսացած ապագան ավազի վրա շինված խլյակի պես պիտի տապալվի եւ նրանց կորուստը շատ մեծ ու նրանց վնասը անհատուցանելի կլինի։ Լավ լսեք, ուշադիր կարդացեք։ Տերն ասում է. այն ժամանակ մարդի որդին ամեն մեկին կհատուցանե նրա գործերի համեմատ։ Սա չի նշանակում, որ մենք մեր գործերով ենք երկինքը գնում։ Մեր գործերն են, որ մեզ երկնքի արժանի են դարձնում, ոչ երբեք։ Այդ չի նշանակում։ Որովհետև Աստվածաշունչը շատ ուրիշ տեղերում հստակ ուսուցանում է, թե երկնքի արժանավորությունը, այսինքն մեր մեղքերից քավությունը, արտարացումը, Աստծո որդեգրությունը, մեր փրկությունը ընդհանուր առմամբ միմիայն հավատքով է, միմիայն Հիսուսի մեջ է, միմիայն Աստծո խոսքի հիման վրա է, միմիայն Աստծո շնորհքովն է ու միմիայն Աստծո փառքի համար է։ Մենք սրա մեջ անելիք որևէ բան չունենք։ Բայց երբ Տերն ասում է, թե ամեն մեկին իր գործերի համեմատ պիտի հատուցանեմ, նա խոսում է թե փրկյալների եւ թե անփրկյալների վարձատրության մասին։ Անշուշտ թե Հիսուսով փրկվածը բարիք կգործի։ Անշուշտ թե ոչ փրկյալը չի կարող ու չի կամենում Աստծո կամքը կատարի։ Ուրեմն նրանց արարքները պիտի ցուցադրեն նրանց բնությունը։ Դրա համար նա կվարձատրի եւ բարիները կստանան բարի վարձատրություն, այսինքն փրկյալները, իսկ ոչ փրկյալները, որոնք չար են, պիտի ստանան ոչ բարի վարձատրություն։ Արտար դատավարություն։ Իսկ Հիսուս նաև իր երկրորդ գալստով ոչ թե միայն պիտի հայտնվի որպես դատավոր, այլ նա պիտի հայտնվի որպես ամենափառասքանչ Տեր ու Թագավոր։ Նա պիտի գա իր փառքով, Ադամից սկսյալ իր մով փրկված բոլոր փրկյալներին փառավորման հասցնելու համար։ Կարդանք առաջին Թեսաղոնիկեցիս 4:14 համարից սկսյալ։ Պողոս առաքյալը Սուրբ Հոգուց ներշնչված Աստծո ներշնչյալ խոսքն է գրի առնում եւ բացատրում է, թե Հիսուսի երկրորդ գալուստը ինչպես է լինելու։ Հիմա ոմանք այս համարները այնպես են մեկնաբանում, թե սա միմիայն եւ յուրահատկաբար հավատացյալների հափշտակության մասին է ու Հիսուսի երկրորդ գալուստը դրանից հետո մի ուրիշ տեղի ունենալիք հաջորդող եղելություն է։ Բայց այդպես չենք կարդում այս համարների մեջ, որովհետև այս համարների մեջ առաքյալը այս է ասում։ Նայենք այս համարներին։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 4:14-ից սկսյալ։ Առաքյալն ասում է. Սա ենք ասում ձեզ Տիրոջ խոսքով, թե մենք, որ կենդանի մնացած ենք մինչև Տիրոջ գալը, ննջեցյալներիցը չենք առաջանալ, այսինքն մեռելներից առաջ չենք ընկնել, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով
եւ Աստծո փողով վայր կգա երկնքից եւ Քրիստոսով մեռելները առաջ հարություն կառնեն եւ հետո մենք որ կենթանի ենք մնացած նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կհապշտակվենք Տիրոջը դիմավորելու եւ այնպես ամեն ժամանակ Տիրոջ հետ կլինենք վերջակետ Այս է Հիսուսի երկրորդ կալստյան պատկերը երբ Հիսուս վերադառնա բոլոր նրանով փրկյալները միատեղ Հիսուսին օդի մեջ պիտի դիմավորենք ու առաքյալն ասում է թե այնպես այսինքն օդի մեջ ամեն ժամանակ այսինքն հավիտյանս հավիտենից Հիսուսի հետ կլինենք Սա սուրբերի փառավորման վարդապետությունն է որ Աստված Հիսուսով փրկյալներիս մեր մահկանացու մարմիններից ազատելով լինի դա մարմնավոր մահով կամ հափշտակության ընթացքին այն օրումը մեզ բոլորիս միատեղ փառավորման է հասցնելու այն հավատացյալները ովքեր մինչև Հիսուսի երկրորդ գալուստը մահանում են երկրավոր մահով նրանց հոգիները անցնում են երկինք Հիսուսի մոտ եւ մնում են առանց մարմնի սպասում են իրենց փառավոր մարմիններին Հիսուսի գալստյան օրումը նրանք բոլորը Աստծուց իրենց փառավոր մարմինները պիտի ստանան եւ երկնքում նրանց հոգին ու փառավորված մարմինը պիտի միավորվի եւ նրանց փրկությունը պիտի կատարելագործվի Սրանց հետ նույնպես միատեղ նույն օրումը հափշտակության պահին այն հավատացյալները ովքեր Հիսուսի երկրորդ գալստյան օրումը տակավին ողջ են երկրի վրա նրանք էլ պիտի փառավորվեն նույն ակնթարթում Հիսուսի գալստյան այդ պահին հափշտակվելիս այսինքն խլված երկրավոր կյանքից Նույն այդ պահին միանգամայն պիտի փոխվեն, նոր մարմին պիտի ստանան, փառավորված մարմին, առանց մահ ճաշակելու եւ պիտի միանան այն առաջուց փառավորված սրբերին եւ միասնապար պիտի լինեն փառավորված վիճակում հավիտենապես օդի մեջ այնպես միշտ Հիսուսի հետ լինելու համար Կողոսացիս 3:4-ի մեջ կարդում ենք Երբ որ Քրիստոս մեր կյանքը հայտնվի այն ժամանակ, այսինքն այդ հայտնության ժամանակ դուք էլ նրա հետ կհայտնվեք փառքով, այսինքն կփառավորվեք այնպես ինչպես քիչ առաջ բացատրեցի Նկատի առեք Այս համարների մեջ երբեք չենք կարդում որ այսպես փառավորյալ մարմիններ ստացած սուրբերը դարձյալ երկիր պիտի վերադառնան եւ երկրի վրա մնացած բոլոր անհավատների, չարերի, պիղծերի, դատապարտվածների վրա պիտի թագավորեն Այդ ուսուցմունքը ցնորամտության գագաթնակետն է ու ոչ սուրբգրային է, ոչ էլ տրամաբանական Տեր Հիսուս ինքն այսպես ասեց Հովանու 5:28-ից 29-ի մեջ Սրա համար մի զարմանաք որովհետև ժամանակ կգա որ ամենքը որ գերեզմաններում են նրա ձայնը կլսեն եւ դուրս կգան նրանք որ բարի են գործել դեպի կյանքի հարությունը ու նրանք որ չար են արել դեպի դատաստանի հարությունը վերջ Եբրայեցիս 9:28-ի մեջ Հիսուսի երկրորդ գալստյան մասին կարդում ենք Նույնպես էլ Քրիստոսը մեկ անգամ պատարագվեց շատերի մեղքերը վեր առնելու համար եւ երկրորդ անգամ առանց մեղքի կհայտնվի իրեն սպասողների փրկության համար Այստեղ փրկություն բառը գործածված է իր լայնատարած իմաստով, որի մեջ նաև ընդգրկվում է սուրբերի փառավորումը Հովանես ավետարանի 14-րդ գլխում, երբ Տեր Հիսուս իր աշակերտներին իր երկինք գնալու մասին էր սովորեցնում, նրա աշակերտները շատ անհանգստացան եւ նրանց հոգիները խռովության մատնվեցին։ Առաջին համարից Տերը իր խռովահույզ եւ շվարած աշակերտներին իր երկրորդ անգամ գալստյան մասին վստահեցնելով այսպես ասեց. Ձեր սրտերը չխռովեն, Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։
Իմ հորը տանը շատ բնակարաններ կան։ Ապա թե ոչ, ես ձեզ կասեի, գնում եմ ձեզ համար տեղ պատրաստել, եւ եթե գնամ եւ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ եւ ձեզ ինձ մոտ կառնեմ, որ ես եմ, դուք էլ լինեք։ Գործ կառաքելոց առաջին գլխում Տեր Հիսուսի համբարձման մասին ենք կարդում։ 9-րդ համարից սկսյալ Աստծո խոսքն ասում է, եւ երբ որ այս ասեց, նրանք երկինք նայելիս վերացավ։ Մի ամպ վեր առավ նրանց, այսինքն աշակերտների աչքերից։ Եվ դեռ որ նրանք իրենց աչքերը ուղղած մտիկ էին տալիս դեպի երկինքը նրա գնալունը, ահա երկու մարդիկ երևացին նրան սպիտակ հանդերձներով եւ ասեցին. «Ով Գալիլեացի մարդիկ, ինչ եք կանգնել մտիկ տալիս դեպի երկինքը։ Այս Հիսուսը, որ ձեզանից վերացավ երկինքը, այսպես կգա, ինչպես նրան տեսակ երկինք գնալիս»։ Ուրեմն Հիսուս պիտի վերադառնա։ Հայտնություն 1:13-ից սկսյալ Հովհաննես առաքյալը իր տեսիլքի մեջ Մարտի որդի Հիսուսի աստվածային փառավորությունը տեսնելով այսպես է նկարագրում մեր փառաշքեղ Տիրոջը եւ ասում է. Այն 7 ճրագակալների միջումը մեկը Մարտի որդու նման պճռնավոր պատմուճան հագած, ստինքների մոտ ոսկի գոտի կապած, նրա գլուխը եւ մազերը սպիտակ բուրդի պես եւ ձյունի պես սպիտակ էին, եւ նրա աչքերը կրակի բոցի պես, նրա ոտները կարմրած պղնձի պես, իբրև հնոցի մեջ կրակ եղած, եւ նրա ձայնը շատ ջրերի ձայնի պես, եւ իր աջ ձեռքում 7 աստղներ ուներ, նրա բերանից սրած երկբերան սուր էր դուրս գալիս, նրա երեսը ինչպես արեգակը, որ ճառագայթում է իր զորությամբ, եւ երբ որ նրան տեսա, մեռածի պես ընկա նրա ոտների առաջին։ Եվ նա իր աջ ձեռքը ինձ վրա դրավ եւ ասեց. «Մի վախենալ, ես եմ առաջինն ու վերջինը, ես եւ մեռած էի, եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից, ամեն, եւ ունեմ դժոխքի եւ մահվան բանալիները»։ Հովհաննես առաքյալը նաեւ գրի է առնում այս փառասքանչ Հիսուսի տված խոստումը Հայտնություն 22:10-ից սկսյալ գրում է. «Եվ ասեց ինձ», Հիսուսն է ասում, «Մի կնքիր այս գրքի մարգարեության խոսքերը, որովհետև ժամանակը մոտ է։ Անիրավություն գործողը թող էլ ավելի անիրավանա, կեղտոտը թող էլ ավելի կեղտոտվի, եւ ուղարարը թող էլ ավելի ուղարար դառնա, եւ սուրբը թող էլ ավելի սրբվի»։ Ինչու՞։ Որովհետև այս փառասքանչ Տեր Հիսուսը այս Մարտի որդին ասում է հետևյալը. «Եվ ահա շուտով գալիս եմ, եւ իմ վարձքը ինձ հետ է, որ ամեն մեկին կհատուցանեմ, ինչպես իր գործը կլինի։ Ես եմ ալֆան եւ օմեղան, սկիզբը եւ վերջը, առաջինն ու վերջինը։ Երանելի են նրա պատվիրանները պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա, եւ քաղաքի դռնովը ներս կմտնեն, այսինքն կմտնեն երկինք, նրանք, որոնք Հիսուսով են։ Բայց դուրսն են, ովքեր են, որ չեն մտնել։ Դուրսն են շները, այսինքն շնություն անողները, անվստահելիները, անհավատարմություն անողները, կախարդները, պոռնիկները, սպանողները եւ կռապաշտները եւ ամեն ստություն սիրողն ու գործողը։ Ապա 20-րդ համարի մեջ Տեր Հիսուս ավելացնում է, թե այս բաները վկայողն ասում է. «Այո, ես շուտով գալիս եմ»։ Նրանք, ովքեր հավատքի միջոցով Հիսուսի շնորհիվ նրան հավատալով հոգևորապես փրկվում են ու իրենց երկրավոր կյանքում Հիսուսի հետևելու սիրույն ուրանում են իրենց անձը, վեր են առնում իրենց խաչը եւ գնում են նրա ետևից, Տերն ասում է, թե այդպիսիները պիտի մտնեն քաղաքից ներս։ Ուրեմն տեսնում ենք, թե Աստվածաշունչը սովորեցնում է, թե սրբերի հափշտակությունը եւ Հիսուսի երկրորդ գալուստը նույն պահին է տեղի ունենալու եւ այդ պահը ըստ Հիսուսի ասացին մարդկային գիտակցությունից ծածկված է։ Ոչ մի մարդ չգիտի, թե Հիսուս երբ պիտի վերադառնա։
Բայց գիտենք, որ նա շուտով պիտի գա, եւ վստահ է նրա գալուստը, եւ պիտի գա, եւ նրա վարձքը նրա ձեռքումն է, եւ նա կտատի բոլոր աշխարհը, եւ նա կվարձատրի իր այրներին իր վարձատրությամբ։ Այս պատճառով է, որ առաջի Հովաննու 3:2-ից սկսյալ Աստվածաշունչը Հիսուսով փրկյալներից քաջալերելով եւ այս աշխարհի մեղսալի ու ցավոտ կյանքի ընթացքից անցնելիս մեզ հուսադրում է, սրբագործության մեջ մեզ խրախուսում է, այդ կյանքի մեջ հարաճանալու հորդորում է եւ ասում է. սիրելիներ, սա հավատացյալներից է գրված, սիրելիներ, Հիսուսով փրկված սիրելիներ, եկեղեցի, հիմա Աստծո որդիկ ենք, մենք հիմա Փառք Տիրոջ, Հիսուսի շնորհիվ, հավատքի միջոցով, Աստծո շնորհքով ու ողորմությամբ եւ նրա առած սիրուն համեմատ մենք հիմա Աստծո որդիկ ենք եւ տակավին հայտնված չէ թե ինչ պիտի լինենք բոլոր մանրամասնությունները չգիտենք բայց գիտենք մի բան գիտենք մի ճշմարտություն հստակ է թե երբ որ նա հայտնվի նախ գիտենք որ նա կհայտնվի Իսկ երբ որ նա հայտնվի, չի ասում եթե նա հայտնվի, երբ որ նա հայտնվի, ժամանակի հարց է, ոչ թե պայմանի հարց։ Երբ որ նա հայտնվի, մենք նրա նման կլինենք, նրա փառքովը կփառավորվենք, որովհետև կտեսնենք նրան ինչպես որ է, իր փառքով գալիս իր հրեշտակների հետ։ Ինչ է անում սա մեզ, առաքյալն ասում է, ուստի ամեն ով որ այս հույսը ունի իրենում, սրբում է իր անձը, ինչպես որ նա սուրբ է։ Հարց տամ քեզ, հավատացյալ, դու սրբում ես քո անձը, Աստծո խոսքի ջրով ամեն օր, շարունակաբար, ինչպես որ նա սուրբ է։ Դու ձգտում ես Հիսուսի սրբությանը։ Դու հառաջանում ես քո սրբագործության կյանքի մեջ։ Դու բծախնդիր ես քո հավատքի կյանքի սրբագործության մեջ։ Որովհետև ամեն ով որ այս հույսը ունի, ասում է իր անձը սրբում է, ինչպես որ նա սուրբ է։ Ինչու որովհետև մեր Տերը կգա եւ մեզ կվարձատրի, որին 4 որ տվել էր 4 էլ կտա, որին 2 էլ որ տվել էր ու 2 է շահել, նրան կվարձատրի, բայց նրան որ 1 էր տվել ու նա գնաց պահեց ու ոչ մի բան չարավ, նրան չար ծառա անվանելով դրսի խավարը գցել տվավ։ Հարց տամ քեզ, արդյոք դու փրկված ես, ով ունկնդիր։ Արդյոք դու Հիսուսին հավատացել ես քո հավիտենական փրկությանդ համար։ Երբ Հիսուս գա, արդյոք դու նրա առաջին կկանգնես որպես դատավոր նայելու նրան, թե որպես քո թագավորը տեսնելու նրան։ Մեծ տարբերություն կանի քո կյանքիդ մեջ։ Արդյոք դու պիտի փառավորվես Հիսուսի փառքով, ապրելու ամեն ժամանակ նրա հետ, նրա այնտեղ ուր որ ինք է լինելու հավիտյանս հավիտենից, իր բոլոր սրբերի հետ։ Հավատա Տեր Հիսուսին ու պիտի փրկվես։ Խոստովանիր քո մեղքերդ ու մեղավոր բնույթդ ու քո հավիտենական կյանքիդ հույսդ դիր միմիայն քո տեղ ապրող եւ քո իփոխան մեռնող Հիսուսի վրա, ով ապրեց ու մեռավ քո նման մեղավորների հավիտենապես փրկելու եւ սրբացնելու համար։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ու պատիվ ենք մատուցում։ Շնորհակալ ենք այս երջանիկ հույսի համար։ Ով Տեր Հիսուս, մենք քեզանով է որ փրկություն ունենք։ Ով Սուրբուկի Աստված, քո տված վերածննդյան հրաշքի հիման վրա է որ մենք հավատքի եւ դարձի գալու կամեցողությունն ու կարողությունը ստացած վստահում ենք մեր Տեր Հիսուսին։ Եվ ով Աստված քո շնորհքով է որ այս դառնում է մեր բաժինը եւ տակավին պիտի դառնա փառավորման մեջ։
Փառք քեզ ով Հայր, այս հիանալի արարքիդ համար, որ մեզ անպիտաններից հասցրել ես։ Մենք անարժան ենք, բայց քո շնորհքովդ մենք հիմա փրկված ենք։ Գիտենք, որ երբ որ մեր Տերը հայտնվի, մենք նրա նման կլինենք ու նրա հետ կլինենք, հավիտյանս հավիտենից։ Փառք քեզ Տեր, այս երջանիկ հույսի համար։ Տեր, դուր որ մենք ամեն օր սրբվենք քո խոսքիդ միջոցով, լվացվենք քո խոսքիդ միջոցով, այն ավազանի ջրովը եւ գնալով մեր Տեր Հիսուս Քրիստոսին նմանվենք, մինչեւ որ դու հայտնվես Տեր Հիսուս եւ մեր վարձատրությունը քո ձեռքերից ստանալով, դարձյալ քո ոտների առջևը տնելու, ասելու որ միմիայն արժանավորը դու ես բոլոր փառքի եւ բոլոր վարձատրության։ Ով Տեր, բայց խնդրում ենք ողորմես նրանց, որոնք տակավին անփրկյալ են։ Ո Սուրբ Ոգի Աստված, դու համոզես, դու սրտերը փոխես, դու բնությունը փոխես եւ նրանց փրկություն պարգևես, որպեսզի նրանցից շատերը նաեւ գան եւ փրկվեն եւ այս քո Սուրբ եկեղեցիիդ ու Սուրբ ժողովրդիդ մաս կազմեն։ Օրհնիր խոսքդ, բեղումնավոր արա մեր կյանքի մեջ, ու դու փառավորվիր հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։